Շարունակում ենք եթերև, պետք է ողջունենք մեր հաջորդ հյուրերին, մեր տաղավարում է Հակոբ Աժամյանը, դուք Ֆարալփ տեխնոլոգիական ուսուցման կենտրոնի նախագահ, ողջույն, եւ Նելի Ստեփանյանը, համակարգող թարգմանիչ, վարչական կապերի եւ հաղորդակցության պատասխանատու։ Բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար եւ խնդրենք ներկայացնեք այս ծրագիրը։ Donc, le centre CFT Faralp a été créé par le Fonds arménien, la Faralp, la Fédération des associations arméniennes région Auvergne-Rhône-Alpes. Donc, ce centre de formation est intégré dans le collège polyvalent de Sevan et ce centre est unique en Arménie. Հայաստանում միակը հանդիսացող տուկ Ֆարալփ տեխնոլոգիական ուսուցման կենտրոնը հիմնվել է Ֆրանսիայի հայկական ֆեդերացիայի կողմից Օվերնի Ռոնալբեր կոչվող եւ այն գործում է ներկայումս այն գործում է Սևանի բազմագործառութային քոլեջում. Donc ce centre de formation technologique est dédié essentiellement aux jeunes qui ont terminé leur service militaire et qui se retrouvent sans emploi. Et aussi s'ils sont en situation de reconversion. Կենտրոնի դասընթացները վերաբերում են ուրեմն առաջինը երիտասարդներին, ովքեր զինծառայությունից վերադարձել են, գործարզուրկ են, ցանկանում են մասնագիտությունը փոխել. Il est dédié aussi pour les élèves des collèges techniques et les professeurs aussi des collèges techniques. Այն վերաբերում է նաև տեխնիկական քոլեջների սովորողներին, ինչպես նաև դասավանդողներին. Et aussi à nos futurs formateurs de ce centre de formation qui viendront à hauteur de 2 mois par an pour se former dans les nouvelles technologies en France. Այն վերաբերում է նաև մեր ապագա դասավանդողներին, ովքեր տարվա կտրվածքով գոնե 2 ամիսով կգան Ֆրանսիա, որպեսզի վերապատրաստվեն. Alors plusieurs spécialités seront enseignées dans notre centre. On a commencé déjà par tout ce qui concerne les énergies renouvelables, les systèmes photovoltaïques, thermiques. Տարբեր մասնագիտություններ կդասավանդվեն տեխնոլոգիական ուսուցման կենտրոնում, սկսած արևային ոլորտին վերաբերող ուրեմն ջերմային, ֆոտովոլտային. Et on va poursuivre par des formations électrotechniques et robotiques. Էլեկտրոտեխնիկա, ռոբոտատեխնիկա. Et aussi sur la protection des personnes contre les dangers électriques. Եվ հատկապես մարդկանց անվտանգությանը վերաբերող ուսուցում, էլեկտրական վտանգից. Եվ ինչու որոշվեց հենց Հայաստանում, հենց մեզ մոտ իրականություն դարձնել այս նախագիծը? Mais parce que je suis d'origine arménienne et la ville où je vis actuellement est ville jumelée avec la ville de Varténis. Donc on a commencé la coopération depuis environ 15 ans. Որովհետև ես ցակումով հայ եմ եւ քաղաքը որտեղ բնակվում եմ Ռոման-Սյուղիզեղ քաղաքն է, որը ապակենտրոնացած համագործակցության մեջ է Հայաստանի Վարդենիս քաղաքի հետ. Et comme depuis 15 ans que je viens en Arménie, je me suis rendu compte du déficit qu'il y a en Arménie pour les formations technologiques. Եվ 15 տարուց ի վեր որ գալիս եմ Հայաստան, տեսա այդ պակասը տեխնոլոգիական ուսուցմանը վերաբերող Հայաստանում. Donc c'est pour ça que on s'est lancé depuis très longtemps pour créer ce centre de formation technologique. Երկար ժամանակի վեր ուրեմն աշխատել ենք, որպեսզի կարողանանք այս կենտրոնը հիմնել. Ես գիտեմ, որ դուք շնորհանդեսը ունեք կենտրոնի եւ ուսուցողական ծրագրի, կարող եք ներկայացնել իմ արդեն. Je sais que vous avez le diaporama, vous pouvez présenter du projet. D'accord. Alors l'objectif final quand même de ce projet est de donner l'accès à la formation technologique à n'importe qui, ça peut être garçon, ça peut être fille, et de n'importe où, et aussi quand ils veulent. Donc Վերջնական նպատակը ծրագրի այն ուրեմն հասանելի դարձնել համացանցի միջոցով հեռավար ձևով կապ չունի ում, կարող է լինի տղա, աղջիկ, վիրավորված, պատերազմից, կարևոր չէ, այո, կարևոր չէ որտեղից, տանից, դպրոցից եւ կարևոր չէ թե երբ, ցերեկ, գիշեր եւ այլն։ Այն պիտի հասանելի դառնա հեռավար ձևով։ Եվ անվճար հավանաբար։ Եվ անվճար։ Bien sûr. Donc vous voyez ici, c'est à Sevan, c'est ce centre formation technologique qui depuis des années on travaille pour le rendre justement accessible à tout le monde.
Եվ ուրեմն դուք տեսնում եք Սևանի բազմագործառութային քոլեջը, որտեղ տեղակայված է մեր կենտրոնը։ Alors, concernant la formation des élèves, on a un projet de créer un bus qui s'appelle le bus technologique itinérant. Avec ce bus, on va se déplacer de ville en ville pour faire des formations accélérées à hauteur d'une semaine par trimestre. Ուրեմն համացանցին միացված ինքնավար շրջիկ ավտոբուսի ծրագիր ունենք, որը կշրջի Հայաստանի մարզերով տեխնիկական քոլեջներից, տարբեր քոլեջներով, երամսյակը մեկ անգամ, մեկ շաբաթյա մոդուլ կդասավանդվի տեղում։ Bon, dans le bus, par exemple, on voit sur l'écran les différentes formations qu'on pourra enseigner, suivant ce qui est enseigné dans les collèges. Ուրեմն այդ մասնագիտությունները, որոնց մասին խոսեցինք, դրանք են ցուցադրված, այդ բոլորը հնարավոր կլինի ըստ կարիքների, ուրեմն շարժական սարքավորումներով տեղավորել ավտոբուսում եւ գնալ համապատասխան քոլեջ դասավանդելու։ Շարժական քոլեջը փաստորեն լինելու, շարժական լաբորատորիա, այո։ Tout ça, en fait, le bus, parce que la formation technologique coûte très très cher en matériel, en support didactique, on dit. Donc, on ne peut pas équiper tous les collèges techniques en Arménie. Եվ որտեղից հղացավ այդ միտքը, քանի որ ընդհանրապես տեխնոլոգիական ուսուցումը շատ թանկարժեք ուսուցում է եւ փոխարենը որպեսզի բոլոր քոլեջները վերազինվեն համապատասխան սարքավորումներով, այս մեր ավտոբուս լաբորատորիան կվերազինվի շարժական սարքավորումներով եւ կգնա այո, շրջի։ Bien sûr, tout ce projet ne peut pas se faire sans financement. Donc actuellement, nos partenaires actuels, en France surtout, c'est le premier partenaire, c'est la région Auvergne-Rhône-Alpes, qui depuis très longtemps nous soutient dans tous les projets en Arménie. Ուրեմն իհարկե որ ծրագիրը չեր ընթանա, եթե չունենայինք մեր ֆինանսավորող գործընկերներին, առաջնահերթ ցանկանում ենք նշել տարիներ ի վեր մեզ օգնություն ցուցաբերող Auvergne-Rhône-Alpes տարածաշրջանը, Bien sûr, l'ambassade de France en Arménie, Ֆրանսիայի դեսպանությունը Հայաստանում, et l'association Faralp qui regroupe une douzaine d'associations dans la région Auvergne-Rhône-Alpes. Ֆարալպը, որը մոտավորապես 12 ասոցիացիաներ է խմբավորում իր մեջ, la ville de Grenoble qui est en coopération décentralisée depuis 2015, je crois. 2005, voilà. Գրենոբել քաղաքը, որը 2005 թվականից ապակենտրոնացված համագործակցության մեջ է Սևան քաղաքի հետ, la ville de Sévan. Սևան քաղաքը, et puis le lycée La Martinière Montplaisir où j'étais enseignant, qui a déjà financé à hauteur de 2 conteneurs de support didactique. Լիոնի La Martinière Montplaisir լիցեյը, որը արդեն 2 կոնտեյներով ուրեմն վերազինել է մեր կենտրոնը, il y a le nouveau partenaire, le nouvel partenaire qui est la Fondation Schneider. Schneider հիմնադրամը մեր նոր գործընկերն է։ Bon, il y a le Fonds arménien de France, comme vous le savez, opère dans l'Arménie depuis très longtemps. Ֆրանսիայի հայկական հիմնադրամը, որը երկար ժամանակ Հայաստանում տարբեր ծրագրերով է ներկայանում։ Le ministère de l'Éducation nationale arménienne, qui déjà on a signé une convention. Հայաստանի ԿԳՄՍ նախարարությունը, ում հետ արդեն մենք համագործակցության հուշագիր ենք ստորագրել, parce que dans l'avenir, ces formations deviendront diplômantes. Որովհետև մոտ ապագայում արդեն համապատասխան վկայականներ կտրամադրենք մեր սովորողներին։ Et aussi, comme on travaille en relation avec les entreprises, il y a le ministère de l'Industrie qui, on a une convention en cours de signature. Եվ նաև մոտ ապագայում այժմ ընթացքում է նոր հուշագրի ստորագրությունը ԲՏԱ նախարարության հետ, քանի որ մենք աշխատելու ենք նաև հայկական ընկերությունների հետ։ Շնորհակալություն իհարկե բոլոր գործընկերներին, ասացիք դիպլոմների մասին, ինձ հետաքրքիր է ավարտելուց հետո ուսանողները հնարավորություն կունենան նաև ձեր օգնությամբ եւ միջոցով գտնել աշխատանք, որովհետեւ չէ որ վերջնանպատակը հենց աշխատանքով ապահովելն է։ Justement, le but de la formation, c'est on dit nous, formation par alternance. Ça veut dire qu'une fois qu'ils ont terminé les 5 semaines de formation chez nous,
ils signent un contrat avec les entreprises pendant plusieurs mois pour faire de la pratique. Et en ce moment, la première session est terminée et on est en cours d'évaluation. Ուրեմն այդ երկարաժամկետ դասընթացները, որ մենք անվանում ենք հիգշաբաթյա դասընթացներ են երիտասարդներին վերաբերող, դրանք մի տեսակ հերթափոխության սկզբունքով գործող դասընթացներ են։ Այսինքն տեսականը եւ գործնականը համադրված են իրար հետ, տեսականը լավ ավարտելուց հետո իհարկե, որ նրանք անցնում են վճարվելով իհարկե պրակտիկի ընկերություններում, դրա վրա ենք հիմնականում աշխատում, առաջի սեսիան ավարտել է, որովհետեւ ընթացքում այդ բոլոր պրակտիկի ընթացքում մեր դասավանդող կազմը նրանց հետևողական է, շարունակաբար հետևում, ուղեկցում է միջև մասնագիտական ինտեգրումը։ Այսինքն այո, օգնում է նաև աշխատանքի տեղավորման հարցում, պրակտիկայի միջոցով ի սկզբանե, մի խոսքով սիրելի հեռուստադիտողներ, եթե հետաքրքրել է ձեզ, բաց մի թողեք այս հիանալի հնարավորությունը կրթություն ստանալու եւ նոր մասնագիտություն ձեռք բերելու։ Պետք է ասենք շնորհակալություն մեր հյուրերին եւ որպես վերջին հարց այստեղ դասընթացներից զատ նաեւ վերապատրաստումներ եք իրականացնում նախատեսված քոլեջի դասավանդողների համար եւ նախատեսված է ձեռնարկությունների համար։ Ինչպես կարող են դիմել թե դասավանդողները, թե ձեռնարկության մասնակիցները, թե երիտասարդները, ում հետաքրքիր է այս դասընթացները։ Bien sûr. Donc on a notre réseau de communication. Par exemple, il y a le site du CFT Faralp où ils peuvent s'inscrire déjà. Et puis, après, il y a une présélection. On aura des jurys, on sélectionne les candidats. Et comme la session ne dépasse pas les 12 personnes, donc il y a des critères, il y a des petits tests qu'il faut qu'ils passent. Ընդհանրապես մշակվել է հարցաթերթիկ, որը իր մեջ ներառում է բոլոր պայմանները դասընթացին, կոնկրետ դասընթացներին վերաբերող եւ որը կարող են մարդիկ գրանցվել առցանց եւ որը առկա է եւ մեր կայքում, եւ մեր Facebook-յան էջում, եւ մեր գործընկերների սոցցանցերում, այո, CFT Faralp կամ Տուկ Faralp հայերենով եւ նաեւ այս անգամ ուրեմն տարածվեց Սևանի STV ընկերությունով ամբողջ Գեղամա շրջանին վերաբերող։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, շնորհակալություն այս հետաքրքիր ու շատ կարևոր ու օգտակար նախաձեռնության համար, հուսանք որ ուսանողները շատ կլինեն եւ նոր մասնագիտություններ ձեռք բերեն, ինչն նրանց հնարավորություն կտա նոր աշխատանք ունենալ։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ։ Վագն Հայրապետյան, Արման Մնացականյան։